Գիտությունների ազգային ակադեմիայի նախագահ Ֆադե Սարգսյանը դեմքով գիտի իր ղեկավարած հիմնարկի բոլոր ակադեմիկոսներին, նրանց ջահել չես ասի։ Քանի տարի գնա, եթե այդպես շարունակվի, այդքան տարի կծերանա ակադեմիան։ Եվ դա ոչ միայն ակադեմիան, ամբողջ գիտությունն է։ Հայաստանում գիտության ծերացումը ակադեմիայի նախագահին էլ է մտահոգում, բայց ոչինչ առաջարկել չի կարող։ Դեպի գիտություն ձգտումը փակասել է, որովհետև մենք չենք կարողանում ֆինանսապես ապահովել այդ մարդկանց և երիտասարդները չեն գալիս։ Իսկ ահա գիտնականների արտագաղթի մասին տեղեկությունները նրա սրտով չեն, հատկապես որոշ նրա ճիշտ չեն։ Գիտնականները լավ գիտեն բոլորին, ովքեր են գնացել։ Մի քանի հոգի։ Երեք անգամ Ֆադե Սարգսյանի ղեկավարած կառույցը նախագահային կառավարության և առանձին նախարարների ներկայացրել է գիտության զարգացման ծրագրեր։ Գիտության խնդիրներն առայժմ կառավարության համար առաջնային չեն, գիտնականների աշխատավարձն ավելին չէ, քան սովորական թոշակառուի թոշակը։ Որոշ ակադեմիկոսներ գտնվում են արտասահմանում դասախոսություններով Ֆադե Սարգսյանի համար, դա նվաճում է այստեղ ակադեմիայի ամբողջական ինստիտուտներ, որոշ տեղեկություններով արդեն 4 ամիս աշխատավարձ չեն ստանում։ 4 չէ, մենք չենք տվել աշխատավարձ օգոստոս, սեպտեմբեր, ու կարելի ասել հոկտեմբեր։ Ակադեմիայի նախագահն ինքն էլ լավ չի հասկանում, թե ինչու են աշխատավարձերն ուշանում, ի վերջո խոսքը շատ փոքր թվերի մասին է։ Մեջ են աշխատավարձը մեր ակադեմիայում, ասեմ դոլարով 10-12 դոլար է։ Ֆադե Սարգսյանը գիտնականների շրջանում հայտնի էր որպես ակադեմիկոս առանց դոկտորական գիտական թեզի։ Ըստ նրա ասողը հիմար է, իր դոկտորական թեզով հատուկ ծառայություններ են իրականացվել։ Դոկտորական թեզը փակ է եղել, բայց վերաբերվել է դոկտորական թեզը վերաբերվել է նույնպես պաշտպանությանը, պաշտպանության համակարգ ստեղծելով, որը մինչև հիմա գործում է։ Իդեպ գիտությունների ազգային ակադեմիայի նախագահը մահացավ վարչապետի խորհրդականի կարգավիճակում։ Մեկ շաբաթ հետո վարչապետ Տիգրան Սարգսյանը նրա պարտականությունը համարեց դադարեցված։